Տեվից անցնում ենք, միանգամից գնում ենք Գալիլեա, բայց այդտեղ խնդիր կա։ Հրեաները այդ ճանապարով չեն անցնում ու խոսելու ենք նաև սրա մասին։ Ուստի երբ որ օգտագործվում է այս տերմինը, Հովանեսն ասում է, որ պետք է որ անցներ Սամարայով, այդ պետք է որը մի քիչ անհասկանալի է, այսինքն այդքան էլ պետք չի, իրականում բաբշե պետք չէր որտեղից անցներ հրեայի տրամաբանությամբ։ Ու կնայենք թե ինչու՞ նա խնդիրը։ Եվ պետք է Սամարայի միջով անցներ։ Արդ նա Սամարայի մի քաղաք եկավ, որ Սյուֆքար էր կոչվում, մոտիկ այն ագարակին, որ Հակոբը տվել էր իր որդի Հովսեփին։ Այնտեղ էր գտնվում Հակոբի աղբյուրը։ Հիսուս ճանապարից հոգնած նստեց այդ աղբյուրի մոտ 6-րդ ժամն էր։ Երբ որ ասում եմ 6-րդ ժամն է, նորից պետք է պատկերացնեք, այն ամենաշոգ ժամն է։ Ու այդ ժամին ընդհանրապես մարդիկ աշխատում են տանը լինեն, կամ եթե տնից պետքա դուրս գան ինչ-որ գործերով, կամ առավոտ շուտ էին գնում, կամ երեկոյան էին գնում, որտեվ բավականին շատ չոր ու շոկ եղանակ է տեղ ունենում։ Սրանք որոշակի դետալներ են, հետո ավելի մանրամասն խոսելու եմ, բայց ուզում եմ, որ դա ձեր մոտ ֆիքսեք։ Նախ եւ առաջ, որ օգտագործում այդ բառը պետք է ոչ, եւ երկրորդը ստե նորից շեշտում է կոնկրետ ժամ, ու հենց այնպես չի, որ շեշտում է այս ժամը։ 7-րդ համարը։ Սամարացի մի կին եկավ ջուր հանելու, Հիսուս նրան ասաց. «Ինձ ջուր տուր խմեմ»։ Քանի որ նրա աշակերտները քաղաք էին գնացել ուտելիք գնելու, սամարացի կինը նրան ասաց. «Դու որ հրեա ես, ինչպես ես ինձանից սամարացի կնոջից խմելու ջուր ուզում, որովհետև հրեաները սամարացիների հետ չեն շփվում»։ Հիսուս պատասխանեց նրան ու ասաց. «Եթե իմանայր Աստծո պարգևը և թե ով է նա, որ քեզանից ասում է ինձ խմելու ջուր տուր, ապա դու նրանից կխնդրեիր, նա էլ քեզ կենդանի ջուր կտար»։ Կինը նրան ասաց. «Տեր, դու նույնիսկ դուլ չունես, իսկ ջրհորը խորն է, արդ կենդանի ջուրը որտեղից ունես։ Միթե դու ավելի մեծ ես, քան մեր հայր Հակոբը, որ այս ջրհորը մեզ տվեց, ինքն իր որդիներն ու հոտերը խմել են սրանից»։ Հիսուս պատասխանեց նրան ու ասաց. «Ով այդ ջրից խմի, կրկին կծարավի, բայց ով խմի այն ջրից, որ ես եմ տալու նրան, նա հավիտյան չպիտի ծարավի, իսկ այն ջուրը, որ ես նրան տալու եմ, նրա մեջ ջրի աղբյուրներ կդառնա, որ հավիտենական կյանքի համար կբխի»։ Կինն նրան ասաց. «Տեր, տուր ինձ այդ ջրից, որ չծարավեմ և չգամ այստեղ ջուր հանելու»։ Հիսուս նրան ասաց. «Գնա ամուսնուդ կանչիր ու այստեղ արի»։ Կինը պատասխանեց. «Ես ամուսին չունեմ»։ Հիսուս նրան ասաց. «Լավ ասացիր, ամուսին չունեմ, որովհետև դու 5 ամուսին ես ունեցել, և նա, ում հիմա ունես, քո ամուսինը չէ»։ «Դա ճիշտ ասացիր»։ Կինը նրան ասաց. «Տեր, տեսնում եմ, որ դու մարգարե ես. Մեր հայրն էլ այս լեռան վրա երկրպագություն էր արել, իսկ դուք ասում եք, թե Երուսաղեմում այն է տեղը, որտեղ պետք է երկրպագություն անել»։ Հիսուս նրան ասաց. «Կին, հավատա ինձ, որ ժամանակը կգա, երբ ոչ այս լեռան վրա, ոչ էլ Երուսաղեմում կերկրպագեք հորը»։ Դուք երկրպագում եք նրան, ում չգիտեք, մենք երկրպագում ենք նրան, ում գիտենք, որովհետև փրկությունը հրեաներից է։ Բայց ժամանակը կգա, և արդեն եկել է, երբ ճշմարիտ երկրպագողները կերկրպագեն հորը հոգով ու ճշմարտությամբ, որպեսզի Հայրը իրեն այդպիսի երկրպագողները ուզում։ Աստված հոգի է, ու նրան երկրպագողները պետք է հոգով և ճշմարտությամբ երկրպագեն»։ Կինը նրան ասաց. «Գիտեմ, որ գալու է Մեսիան, որ Քրիստոս է կոչվում. Երբ նա գա, մեզ ամեն բան, ինչ կպատահի, կպատմի»։ Հիսուսը նրան ասաց. «Ես եմ քեզ հետ խոսողը»։ Այդ ժամանակ եկան նրա աշակերտները ու զարմանում էին, որ նա կնոջ հետ է խոսում, բայց ոչ ոք չասաց, ինչ ես ուզում կամ դրա հետ ինչ ես խոսում։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս այսօրվա համար, Հայր, ու շնորհակալ ենք, որ այսօր ևս առիթ ունենք քո առաջ գալու, Տեր։ Աղոթում եմ, որ օգնես խոսքիցդ առնենք այն ամեն ինչ, որ դու ես ցանկանում, որ մենք լսենք, սովորենք,
Եվ այո Տեր, թող որ ամեն բանի մեջ քո Սուրբ Անունը փառավորվի եւ դու մեծարվես Տեր։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Անունով։ Ամեն։ Հիմա միասին նայելու ենք այս հատվածը եւ ցանկությունս մեկն է, որպեսզի կարողանանք միասին գտնենք այն խոչընդոտները, որը որ կարծես թե մարդկային տրամաբանության պետք է լիներ Քրիստոսի ու այս կնոջ միջև, թե ինչի պետք է Քրիստոս ընդհանրապես այդ բարի լուրը կամ Աստծո խոսքը ինչի պիտի չփոխանցեր։ Միասին նայելու ենք այդ խոչընդոտները եւ միասին տեսնելու ենք, արդյոք այս խոչընդոտները մեր կյանքում առկա են, մեր իրականության մեջ առկա են, թե ոչ։ Առաջին խոչընդոտը դուք եք ուզում, որ գտնեք ու ասեք, որն է։ Շատ լավ, ուրեմն առաջին խոչընդոտը որն է։ Հասկացա, հիմա ընդհանուր, ազգության, չէ, ազգությունը կարող է ինչ լինել, խոչընդոտ լինել, կամ ինչ-որ մի ազգի պատկանելությունը, շատ լավ ասացիր, ինչի չէին խոսում, խնդիրն ինչումներ, ընդհանրապես պետք է հասկանանք մի փոքր, եթե գնանք հետ պատմությանը, խնդիրը առաջա գալիս նրանից, որ երբ որ Սողոմոնը մահանում է, եւ արդեն թագավորությունը անցնում է իր որդուն, բավականին խնդիր է առաջանում, խժբժություն է առաջանում եւ թագավորությունը բաժանվում է երկու հատվածների։ Ու որպեսզի Սամարայի կոմը հետ չգնար Երուսաղեմ երկրպագելու, որտեղ բոլորը գիտեն, որ կա միտեղ, որտեղ որ պաշտամունք է արվելու։ Որոշում կայացվեց, որ Սամարայի կոմը լեռան վրա եւս մի զոհասեղան է դրվելու ու հայտարարվում է, ասում է, սա է մեր պաշտամունքի տեղը, երկրպագության տեղը, ու ինչ տեղի ունեցավ, այդ ժողովուրդը անցնում է այդ հատվածում կրապաշտության։ Այսինքն, այլ զոհասեղան են իրանց համար կառուցում ու սկսում է այս ծառայությունը, ընկնում են հեթանոսության մեջ։ Հրեաները դրա հետ մեկտեղ ինչ են հայտարարում, որ իրանք կրապաշտ են եւ մենք որևիցե կերպով իրանց հետ չենք շփվում։ Պետք է հասկանանք, որ ընդհանրապես տարեց տարի էս ամեն ինչ էս բաժանումը շատ ավելի է ծայրահեղ դառնում ու օրենքների մակարդակով ամեն ինչով այն աստիճան, որ աշակերտների կյանքում նույնպես էս ամեն ինչը շատ հստակ արտահայտվում է, որ իրանք որևիցե կերպով ոչ միայն սամարացիների, այլ իրանց համար հրեա ես, միայն հրեաներն են, որ ընտրված ազգ են, մնացածը համեմատվում էին շների հետ։ Այսինքն կան հրեաներ եւ կան հեթանոսներ, մնացածը, որոնց հետ հրեաները որևիցե կերպով կապ չունեն, եւ եթե օրինակի համար որևիցե հեթանոսի տուն մտնեին կամ շփում ունենային, կպնեին, դա համարվելու էր իրանց համար պղծություն, պղծվելու էին։ Այսինքն խնդիր կար իրանց մտքում, եթե պատկերացնում ես Սամարիա, պատկերացնում ես թշնամի, պատկերացնում ես ինչ-որ մի զզվելի մի ազգ, որոնց հետ որևիցե կերպով շփում կամ առնչություն չես ուզում ունենաս։ Մեր իրականության մեջ նայենք, կան մեր համար թշնամի ազգեր, ասեք, մի բան արեք, որտեվ իրականությունը սա է, որ այսօր քարոզվում է շատ հստակ, փոքրուց ստանդարտ դրված է, որ մենք ունենք թշնամիներ, Ադրբեջանն է թշնամի, Թուրքիան է, այդ բոլոր, չգիտեմ, գուցե եւ չակերտավոր ասեմ մուսուլմանները, որտեղ այսօր կարծես Պարսկաստանի հետ լավ հարաբերություն ունենք, բայց պարսիկներին ասում ենք փնթի են, իրանք կեղտոտ են, էս են, հնդիկները իրանց հերթին, այսինքն ամեն մեկին հայերը սիրում են ինչ-որ մի պիտակ դնեն։ Այո, ինքը կարա ունենա որոշակի ճշմարտություն դրա մեջ, որ համաձայն եմ, այսինքն այս պայդրությամբ պատերազմական նո համայրա իրավիճակը գտնվում, այո, անընդհատ էս կռիվը, էս ամեն ինչը շարունակվում է, Թուրքիայի հետ ունենք բավականին պատմություն, նորից խնդիրներով, դժվարություններով անցած ցեղասպանության հարցը կա, բայց այդտեղ ուրիշ հարցը առաջ գալիս։ Եթե մեր առաջ կանգնածա թուրք կամ կանգնածա ադրբեջանցի, ինչքանով է այդ հարցը ինձ համար խոչընդոտ հանդիսանում, որպեսզի ես իրան ճշմարտությունը փոխանցեմ։ Եկեք ուզում եմ, որ դուք սրա մասին մտածեք, որպեսզի եւս մեկ անգամ տեսնենք, արդյոք մեզ համար ազգությունը առավել է, քան թե Քրիստոսի պատվերը, ինչքանով ես այսօր պատրաստ եմ
վկայելու Աստծո խոսքը, քարոզելու Աստծո խոսքը մեկին, ում համարում եմ թշնամի ինձ։ Հիսուս Քրիստոս գիտեր, որ սամարացիները հրեաների տրամաբանությամբ թշնամի են։ Շատ լավ գիտեր։ Ինչի՞, որովհետև երբ որ քարտեզը ցույց տվեցի, որևիցե հրեա, որևիցե հրեա, եթե ուզում էր Երուսաղեմից գնար Գալիլեա, սենց ուղիղ չէր գնում։ Գնում էին բավականին շրջանցում էին, ծովի ափով քայլում էին, մինչև որ կհասնեին։ Այո, ճանապարհը կարող է ասել, որ երկու անգամ երկարում էր, բայց իրանց համար դա սկզբունքային էր։ Հրեան որևիցե կերպով իրավունք չուներ մտնելու Սամարիա։ Կհիշեք, երբ որ Աստծո ամենասկիզբը կարդում էինք Հովանու Ավետարանում, ինչ կարդացինք, ասում է, որ Հիսուս պետք է որ ինչ աներ, անցներ Սամարիայով։ Հասկանում եք, եթե հրեան որևիցե մեկը կարդում, ասում է, այստեղ սխալվել են, Հովանեսը սխալ բան է գրել, ինչ է նշանակում հրեան պետք է որ անցներ։ Խնդիրը իրականում ստեղ է, պատմության մեջ, եթե ժամանակը կների, կնայենք, երկու կողմը կա։ Մեկ կողմը սամարացիներն են, կամ այդ նույն կինն էր, որին որ հարց կար, բան կար բացատրելու։ Երկրորդ կողմը ինչ է կարծում, ովքեր էին։ Այսք ավելի կոնկրետ, աշակերտները։ Հիշեք, Հիսուս մենակ չի գնացել, իր այդ աշակերտներն էլ կային։ Հիսուս բան ուներ սովորեցնելու թե սամարացիներին, և բան ուներ սովորեցնելու թե աշակերտներին։ Եվ հենց առաջի խնդիրը, երբ որ խոսեցինք ազգության, հենց սրա հետ էր, որ իրանք չպիտի առնչվեին։ Ուշադրություն դարձեցիք, աշակերտները ժամանակ որտեղ էին գնացել։ Հիմա պատկերացրեք իրավիճակ։ Լավ, համոզեցիր Հիսուս, կգանք հետդ, կանցնենք այդ պիղծ քաղաքով։ Բայց Հիսուս այդքանով չի սահմանափակվում, ինչ ասում։ Ասում է, գնացեք մոտակա քաղաքը կամ մոտակա գյուղը, ինչ արեք, սնունդ արեք։ Սնունդ առնելը ո՞նց է լինում, այսինքն ընդ սնունդը դրած է, պրոստը գնում վերցնում ես, ուզես թե չուզես, շփում ես ունենալու, գումար ես տալու, ապրանքն ես վերցնելու, չէ, այսինքն շփում է լինելու, ուզես թե չուզես, դու դրա մեջ մտնելու ես։ Հիսուս արդեն իսկ իր աշակերտների այդ աշխատանք ունի տանելու, իրանց ուղարկում է մի տեղ, որը որ իրանց համար զզվելի է, փոքրուց գիտեն, որ սամարացիները իրանց համար թշնամի են, մի վայր է ուղարկում, որպես իրանք ապրանք առնեն, ուտելիք առնեն։ Մի պա պատկերացեք աշակերտների համար այդ շոկը, ոնց Հիսուս, դու մեզ ուղարկում ես այդ պիղծ երկիրը, դու մեզ ուղարկում ես այդ մարդկանց շփվելու, այդ մարդկանց ձեռքով պատրաստած ուտելիքը ուտելու։ Մենք այսօր պատրաստ ենք նման քայլի, թե մենք մեր այդ կոմֆորտ զոնայում ենք գտնվում, թե մենք մեր շրջապատն ունենք, մենք մեր հանգիստ ունենք, մենք մեր հայերով հանգիստ կապրենք ու վերջ, ինչ գործ ունենք այն փնթի ազգերի հետ, մնացածի հետ։ Հասկանում եք, խնդիրն է սա։ Ինքները ձեզ այս հարցը տվել եք, ինչի ենք մենք շրջապատված իսլամական պետություններով, ինչի տվել եք այդ հարցը ձեզ, որտեվ փակ ենք եղել, որովհետև չենք գնացել, չենք քարոզել, մեզ համար այդ մարդիկ փակ տարածք են եղել, դրա համար բողոքում ենք, ասում ենք, էս էլ են իսլամ, էն էլ է իսլամ, չգիտեմ, բոլորը իսլամ են, բացի Վրաստանից, չնայած Վրաստանն էլ պահի տակ եղել է, որ իսլամն են ընդունել, հետո նորից քրիստոնեությունը, ու մինչև հիմա այդ հարցը կա։ Գիտեք, մենք ինքներս մեզ այդ հարցը պետք է տանք, քանի տարի մենք ճշմարտությունը գիտենք, բայց այդ ազգության խնդիրը, այն հարցը, որ մեզ համար մենք ենք ամենասուրբ, ամենախելացի ազգը, մնացածը բոլորը պիտանի չեն, դա է խոչընդոտ հանդիսացել, որ մենք փակվել ենք, պարփակվել ենք, մենք ավետարանը չենք քարոզել։ Կարծես թե այն ժամանակ, հիմա շատ են խոսում, որ ասում են, դե այն ժամանակ եկեղեցին ազգապահպան գործունեությամբ է զբաղվել, հասկացա, լավ է արել, լավ է արել, որ մենք այսօր հայ ենք, այո, որոշ առումով ազատություն ունենք, իսլամ չկա, չնայած կան որոշակի հայեր, որոնք որ իսլամ ընդունել են, ու սա էլ է խնդիր։ Բայց մենք ինչ ենք արել, քանի ավետարանի չենք ուղարկել, քանի միսիոներ ենք ուղարկել այդ պետությունները, որպեսզի ճշմարտությունը քարոզվեր։ Ինքները ձեզ հարցրեք, այսօր մենք որպես եկեղեցիներ
քանի երկիր են գնում, քանի պետություն են գնում, արդյոք հնազանդ ենք տիրոջ կամքին, թե ոչ, թե ասում ենք դե տե Աստված, դու հիմա մեզ նենց իրավիճակում ես դրել, որ մեր կողքի բոլոր ազգերը արժանի չեն, որ մենք գնանք ավետարանը քարոզենք։ Կհիշեք 5 տականից նման մի խնդիր, որ Աստված ուղարկում է ում Հովնանին, Հովնանին ասում է պետք է գնաս ու քարոզես, փախնում է, ինչի, որտեղ ոչ թե չեր ուզում, այլ իրանց համար թշնամի էր, այո, իրանք ժամանակին ահագին վնաս էին տվել, ահագին ժողովուրդ էին կոտորը, եւ Հովնանը իր մտքում ուներ, ասում է Տերը ողորմած է, եթե իրանք դարձի գան ապաշխարեն, չի կործանելու իրանց։ Այսի ուրիշ թեմա է, մի օր կխոսենք, որտեւ Հովնանի պատմությունը ընդհանրապես այդքան էլ Հովնանի մասին չի, այլ Հովնանի գիրքը ցույց է տալի Աստծո մասին, Աստծո մասին ենք սովորում, Աստծով լինելու մասին ենք սովորում, բայց սա շատ լավ օրինակ է մեզ համար, որ այո, այն ժամանակ էլ այդ նույն խնդիրն եղել է, ու Տերը միշտ միտք է ունեցել բոլոր ազգերի համար։ Աբրահամին ասեց, քեզ օրտնելու եմ և քեզանով ովքեր են օրտնվելու, բոլոր ազգերը։ Հիսուս ասեց, երբ որ դուք լույս եք, ասում են լույսը կամ ճրակը ինչ են անում, թաքցնում են, թե ինչ են անում, դնում են բարձր տեղ, որպեսի ամբողջ տարածքը լուսավորվի։ Տերը մեզ դրել է այս տարածքում, իսկ մենք ինչ ենք արել, թաքցվել ենք ինքներս մեր մեջ, փակվել ենք ինքներս մեզ, պահպանում ենք ինքներս մեզ, անունն էլ դրել ենք, որ եկեղեցու հիմնական նպատակը ազգա պահպան գործունեությունն ա ու վերջ։ Որտեղ եք տեսել Աստվածաշնչում, որ որևիցե դեպքում Հիսուս խոսել ա, որ մենք որպես եկեղեցի ազգապահպան գործունեությամբ պետք ա զբաղվենք։ Միտեղ ցույց տվեք, ես չեմ տեսնում, սիրելիներ, ես տեսնում եմ, որ հենց առաջի դարից աշակերտները պետք ա գնային, երբ որ չեն գնում, Տերը թույլ էր տալի, որպեսի հալածանք լինի, որպեսի ինչ լինի, նորից ծրվենք ամբողջ աշխարհով մեկ։ Գիտեք, մեկ-մեկ հիմա էլի չեմ ուզում ասեմ որոշ զուգարներ քաշենք, բայց ես մտածում եմ, անկեղծ մտածում եմ, ասում եմ, ինչի տեղի ունեցավ ցեղասպանությունը։ Չեմ կարա լիարժեք ասեմ, բայց կարա մի բան ասեմ, այսօր հայերը ամբողջ աշխարհով մեկ տարածված են, ու միսյան մեկն է, ամեն մեկ, ով որ գնում է անտեղ, որտեղ որ պետք է լինի, պետք է գնար ու Քրիստոսը քարոզեր։ Գործ կարակելոցը կարդացեք 8-րդ գլուխ առաջի համարը, կտեսնեք, որ նեղություն եղավ, ամբողջ հրաները ցրվեցին Երուսաղեմից, ու գրված է Աստծո մասին են, Քրիստոսի մասին են պատմում։ Սա է ճշմարտությունը։ Երբ որ մենք ավետարանը չենք քարոզում, Տերը թույլ է տալի նման բաներ, որտեվ այս ավետարանը մերակ մեզ համար չի։ Այո, մենք փրկվեցինք, լավ է, ճշմարտությունը ճանաչում ենք, լավ է, բայց հետո շարունակությունը, աշակերտներ պատրաստել ավետարանել, եթե խնդիրը լոգ էն ա, որ մենք ասում ենք ազգության խնդիրն ա, ստեմ ենք խնդիր ունենք Աստծո հետ, խնդիր ունենք, որտեվ Տերը մեզ դրա մեջ չի կանչել, իսկ մենք ինչ ենք անում, մենք փորձում ենք ինքներս մեզ արդարացնել տարբեր ձևերով։ Կուզենամ կարդամ Գործ կարաքելոցից մի հատված, որտեղ որ Հիսուս Քրիստոս արդեն այցելություն անում նորից, կամ Աստված այցելություն անում Պետրոսին, և աշակերտեին ևս մեկ անգամ ինչ անում, դրդում է, որ իրենք պետք է ավետարանը գնան ու հեթանոսներին քարոզեն։ Եկեք բացենք Գործ կարաքելոց 10-րդ գլուխը, պատմությունը նորից բավականին ձեզ ծանոթ է, մի քանի հատվածներ ենք կարդալու, ուզում եմ, որ վերլուծենք, սիրելիներ, որտեվ այսօր մեր կյանքում նույնպես այս հարցը բավականին խորը նստած է, մենք չենք մտածում դրա մասին, բայց հավատացնում եմ ձեզ, այդ հարցը խորը նստած է։ Կարդանք 9-ից 10, 9-ից 20 համարները, Գործ կարաքելոց 10, 9-ից 20 համարները։ Հաջորդ օրը, երբ նրանք ճանապարհին էին ու մոտենում էին քաղաքին, Պետրոսը 6-րդ ժամին մոտ բարձրացավ տանիքը աղոթելու, նա քաղց զգաց և ուտել էր ուզում, մի ճաշ էին պատրաստում, նա հափշտակության մեջ ընկավ, տեսավ երկինքը բացված ու մեծ սփռոցի պես մի բան 4 ծայրից վերևից կախված երկրի վրա իջնելիս, դրա մեջ կային երկրի բոլոր 4 քոտանիները, սողունները և երկնքի թռչունները, և մի ձայն ասաց նրան, «Վեր կաց Պետրոս, մորթիր ու կեր»։ Պետրոսն ասաց, «Քավ լիցի Տեր, որտև ես երբեք պիղծ ու անմաքուր բան չեմ կերել»։
Երկրորդ անգամ ձայնը դարձյալ ասաց նրան. Ինչ որ Աստված մաքուր դարձրեց, դու պիղծ մի համարիր։ Դա եղավ 3 անգամ եւ սփրոց նիսկույն երկնքի երկինք բարձացավ։ Հետաքրքիր է, Պետրոսի անգամ երբ որ ասենց միշտ հարցեր է լինում, 3 տիվը ասենց միշտ երևում է։ 3 անգամ մուրացավ, հետո Քրիստոս 3 անգամ ասեց, սիրում ես, 3 անգամ պատասխանեց, գիտես, որ սիրում եմ, ստեղ նորից էս նույն բանը 3 անգամ կրկնվում է։ Հիմա չեմ ուզում ինչ-որ բանի հետ կապել, ուղղակի հետաքրքիր է։ Մինչև Պետրոսը մտքում զարմանում էր, թե իր տեսած տեսիլքը ինչ էր, ահա Կորնելիոսը ուղարկված մարդիկ Սիմոնի տան տեղը հարցնելով կանգնեցին դրան մոտ։ Այս Կորնելիոսը ինքը հրեա չէր, հեթանոս մեկն էր, այսինքն այլ ազգի էր։ Մինչև ինքը մտածում էր, թե ինչ է տեղի ունեցել, ես ինչ տեսիլք էր, ասում է այդ ընթացքում Կորնելիոսը ուղարկած մարդիկ եկան հասան Պետրոսի դրան մոտ։ Նրանք ձայն տվեցին ու հարցնում են, թե Սիմոնը, որ Պետրոս է կոչվում, այստեղ է հյուրընկալվել։ Մինչ Պետրոսը մտորում էր տեսիլքի մասին, ուշադրություն դարձրեք, հոգին նրան ասաց. «Ահա 3 մարդ քեզ են փնտրում, 20 համար ուշադրություն դարձրեք։ Վեր կաց իջիր եւ առանց վարանելու գնա նրանց հետ»։ Ինչի՞ է շեշտում առանց վարանելու, առանց մտածելու, առանց կասկածելու։ Այդ խնդիրը կա ժողովուրդ, նստած է փոքրուց սովորացրել են, որ բոլոր հեթանոսները մեզ համար պիղծ են։ Այսինքն այդ ազգության հասկացողությունը խոչընդոտ է հանդիսանում մեզ համար։ Մենք ավետարանը չենք քարոզում, որտեվ ազգության հետ կապված հարց կա։ Դրա համար ստեղ ասում է, առանց վարանելու, առանց մտածելու պետք է իրանց հետ գնաս։ Շարունակենք 34 համարից։ Գնում են, խոսում են Կորնելիոսը, ներկայացնում է, թե ինչ էր եղել, որտեվ գնում ան այնտեղ ասում է, ինչ է կուզում, ինչ է պատահել։ Պետրոսը բացեց բերանը այդ ամեն ինչը խոսելուց, ներկայացնելուց հետո, կամ եկեք 25-ից 29-ը կարդանք, որպեսզի ավելի պարզ լինի։ Հենց Պետրոսը ներս մտավ, Կորնելիոսը նրան ընդառաջ ելավ ու ոտքերն ընկնելով երկրպագեց։ Պետրոսը նրան ոտքի կանգնեցրեց ու ասաց. «Վեր կաց, ես ինքս էլ մարդ եմ»։ Եվ նրա հետ խոսելով ներս մտավ ու այստեղ հավաքված բազում մարդկանց գտավ։ Պետրոսը նրանց ասաց. «Դուք գիտեք, որ հրեա մարդուն ուշադրություն դարձրեք, օրինավոր չէ, ինչ օտարազգի որևիցե մեկին դիպչելը կամ մոտենալը, բայց Աստված ինձ պատվիրեց ոչ մի մարդու պիղծ կամ անմաքուր ինչ չանել, չհամարել»։ Ուշադրություն դարձում եք, այն ժամանակ շատ հստակ Աստված այս բանն ասել է, արդյոք իմ մոտ կան է դերևս այդ ձևի ազգություններ, այդ ձևի մարդիկ, որոնց որ ես անմաքուր կամ պիղծ եմ համարում։ Կան է ձևի մարդիկ, թե ոչ իմ կյանքում։ Սիրելիներ, այս խոչընդոտը, որ ասում Հայաստանում իրականություն է, դարերով եկած իրականություն է, ու մենք պետք է կարողանանք այս ամեն ինչից դուրս գանք, եթե մնացինք այնտեղ խնդիր ենք ունենալու։ Դրա համար էլ առանց առարկության եկա, երբ կանչվեցի, հիմա հարցնում եմ, ինչու եք ինձ կանչել։ Կորնելիոսը դրանից հետո ներկայացնում է, որ տիրոջ էր փնտրում ու Աստծո հրեշտակ իրան ուղարկել, ասել է, կանչեք էս մեկի, ինչ որ պետքա ձեզ կասի։ Ինչ եք կարծում, դրանից հետո ինչ պետք է անի Պետրոսը, ինչի համար էր կանչված։ Ավետարանը քարոզելու, ուրիշ բանի համար կանչված չէր։ Պետրոսը այդ ամեն ինչը հասկանում է, երբ որ Տերը պատրաստել է իրանց, ինչ անում, 34 համարը, բերանը բացում ու սկսում է քարոզել։ Պետրոսը բացեց բերան ու ասաց. «Իսկապես հասկանում եմ, որ Աստված աչառու չէ»։ Ուշադրություն դարձնում եք։ Աստված սկսում եմ հասկանալ, որ տարբերություն Աստված չի դնում ազգության մեջ։ Հեջ եղելա, որ գնաք MRT կամ ինչ-որ ուրիշ սկրինինգի։ Գնացել եք։ Նկարի մեջ չես գնացել նույն ոչ մի դեպքում, ոչ MRT ես արել, ոչ ոսկորի ռենգեն։ Չես արել, մոլադեց, ես մի քանի անգամ արել եմ, այդ նկարները, որ տեսնեք, ասեմ, որ եթե օրինակ մի քանի մարդու տես նկարներ դնեք, մաքսիմում այդ նկարների մեջ տարբերեք, ասենք, կին ու տղամարդ հասկացողությունը, հաստատ այդ ազգությունը չեք տեսնելու, էլի,
Ինչ եմ էսի շեշտում, որտեվ ազգություն հասկացողությունը որոշ առումով արեստական կերպով է ստեղծվել, լեզվի հետ է կապված եղել, գուցե մաշկի գույնով է ինչ-որ տարբերությունը տալիս, բայց ոչ MRT-ն, ոչ այդ ռենտգենը տարբերությունը չի տալիս, բոլորս էլ միս ու արյուն ենք, բոլորս էլ նույն կարիքն ունենք, Քրիստոսի կարիքն ունենք, դա համար Պետրոսն ասում է, հիմա հասկանում են, որ Աստված ինչ չէ, աչառություն չի դնում, չի տարբերություն դնում, այս սրանք կապույտ արունով են, սրանք կարմիր արունով են, սրանք էլ ընդհանրապես արուն չունեն, կամ ես իմ ինչ է իրանց մեջ։ Հասկանում եք, սա պետք է մենք ինքներս հասկանանք։ Մեզ համար է սա մի բան, որ մենք այդ իրավիճակից պետք է դուրս գանք։ Այլ բոլոր ազգերի մեջ, ով երկյուղում է նրանից ու արդարություն գործում, ընդունելի են նրան։ Այսինքն նրանք, ովքեր որ տիրոշն են փնտրում, ովքեր որ երկյուղ ունեն, ովքեր որ հավատք ունեն, ընդունելի են։ Նա իր խոսքը ուղարկեց Իսրայելի որդիներին, քարոզելով Հիսուս Քրիստոսի միջոցով խաղաղությունը, նա է բոլորի Տերը, ում Տերը, բոլորի, չէ, չի առանձնացնում։ Իսկ մենք ինչ ենք անում, մենք նորից անընդհատ առանձնացնում ենք, մենք բան ենք անում, ես ենք անում, ես ենք անում, հասկանում եք, սա խնդիր է, սա խոչընդոտ է, որից պետք է դուրս գանք, 44-ից 48 համարները։ Մինչև Պետրոսն այս բաներն էր ասում, Սուրբ Հոգին իջավ բոլոր այս խոսքը լսողների վրա, և Պետրոսի հետ եղած հավատացյալները, ուշադրություն դարձեք, որ թլպատվածներից էին, ում մասին է խոսքը գնում, ովքեր էին թլպատվում, հրեաներն էին թլպատվում, այսինքն երբ որ Պետրոսը քարոզում էր, իր հետ եղող հրեաները ինչ արեցին, զարմացան, որ Սուրբ Հոգու պարգևը հեթանոսների մեջ էլ է հենվում, այսինքն որ հեթանոսները նույնպես փրկվում են։ Հիմա շատ ուղություններ կա, որ ես գործ կարակելոցը վերցում են, ասում են, տեսեք, երբ որ մարդիկ ապաշխարեցին, դարձի եկան, Սուրբ Հոգին իջավ, սկսեցին լեզուներով խոսել, չէ, ու ասում են, ուրեմն դուք էլ պետքա լեզուներով խոսեք, ինչ խնդիր կար ստեղ, որ կարիքը կար, որ իրանք լեզուներով խոսեին, տեսնելու չէ, որտեվ երբ որ փրկվել եք, հրեշտակների թե վերա աճել փրկությունից հետո ձեր մոտ, օղակա հայտնվել, օղակ տենում եք, թե վերևը կա ինչ-որ օղակ, ֆիզիկական ինչ-որ ձևով երևում է, այլ ձև, աչքերներս կապուտա չէ են դառը, ֆիզիկապես չի երևում, չէ, որ մենք ընդունեցինք Քրիստոսը, մենք փրկված ենք, Սուրբ Հոգին մեր մեջ է, չի երևում, չէ, արտաքնապես, դրա համար պետք է ինչ լիներ, նշան լիներ, և որպես նշան ասում է, այս հրեաները, հավատացյալ հրեաները, տեսան այդ նշանը, ու ինչ ասեցին, ասին, պաստորեն, հեթանոսները նույնպես կարող են Սուրբ Հոգու պարգևը ինչ անել, ընդունել, որովհետև լսում էին, որ նրանք տարբեր լեզուներով էին խոսում և Աստծուն էին փառաբանում, ուշադրություն դարձրեք, պրոստը տակ ինչ-որ ձայներ չէին արտահայտում, ինչ-որ բաներ, այլ ռեալ բառեր էին ասում, ռեալ Աստծուն էին փառաբանում, այդ ժամանակ Պետրոսը ասաց, ով կարող է արգելել, որ սրանք ինչ անեն, մկրտվեն ջրով, որոնք ընդունեցին Սուրբ Հոգին, ինչպես և մենք, նորից ասում է, տարբերություն չկա, ինչպես իրանք են փրկվում, նույնպես և փրկվում ենք, մենք, և հրամայեց նրանց, որ մկրտվեն Հիսուս Քրիստոսի անունով, այդ ժամանակ խնդրեցին նրան, որ մի քանի օր ևս մնա, ինչի որ էլ ավելի բացատրի, որտև այո ավետարանը տրվեց, բայց աշակերտության համար կարիքը կա ինչ անելու, աճելու դրա մեջ, սովորելու դրանով, այսօր մենք թշնամիներ ունենք, որպես ազգություն, չունենք, անկեղծ եմ ասում, չունենք ժողովուրդ, հասկացեք, ստե, երբ որ մենք խոսում ենք ազգությունից, պետք է հասկանանք մի պարզ բան, ես չեմ սիրում նույնիսկ, երբ որ այս արտահայտությունն է արվում, որ մենք հայերս քրիստոնյա ազգ ենք, քրիստոնյա ազգ հասկացողություն գոյություն չունի, սա խապկանք է, երբ որ մենք ինքներս մեզ սովորեցնում ենք, որ մենք քրիստոնյա ազգ ենք, դա նշանակում է ինքներս մեր ենթագիտակության մեջ արդեն դնում ենք այս հասկացողությունը, ով որ հայա, ով որ ծնվել է, կարծես փրկված է, դա քրիստոնյա է, ախր մենք ինքներս անընդհատ այս ասում ենք, այս վերջերս մի քանի տենց երկերել կա, չէ, ասում են
նու հայ ազգը օծված է, ընդունված է, ասենց երկում են շատ տարբեր այս թեմաներով, որ մենք ենք, քո ազգն ենք, ընտրված ենք, օծված ենք, հրճակված ենք, ու նման շատ լիքը տերմիններ։ Ժողովուրդ, ես չեմ տեսել այդ տերմինները, այդ հասկացողությունը Աստվածաշնչում չեմ տեսել։ Չեմ տեսել, որ կա ինչ-որ քրիստոնեական ազգ, որտեղ դաժե այս պատմության մեջ շատ հստակ առանձնացնում է, ով որ երկյուղ ունի, ով որ ընդունում է Տիրոջը, Աստծո ընդունելի է։ Դրա համար, երբ որ մեր տրամաբանության մեջ մենք ազգերի ենք բաժանում, ասում ենք, դե մենք լավն ենք, իրանք վատն են, Աստծո առաջ բոլոր քրիստոնյաները իրա զավակներ են, նրանք ովքեր որ իրա զավակը չեն, նրանք ովքեր որ չեն ընդունել, նույն մակարդակում են գտնվում, կապ չունի, ադրբեջանցի է, հայ է, թուրք է, ռուս է, ուկրաինացի է, պարսիկ է, ինչ ուզում եք անեք, Աստծո առաջ կա երկու տիպի մարդիկ, իրա զավակները և նրանք ովքեր որ մերժել են իրան, վերջ, այլ բաժանություն չկա, այլ ինչ-որ ուրիշ բան չկա, մաշկի գույն, լեզու, այդ հասկացողությունը չկա։ Ու այս խնդիրը կարիք ուներ Հիսուս բացատրելու համ իր աշակերտներին, համ նաև այս կնոջը։ Առաջինն ասեցինք, շատ լավ, առաջին խոչընդոտը ազգությունն էր, երկրորդ խոչընդոտը ինչ կտեսնեք։ Էլի այդ նույն կարդացեք 7-րդ համարը, մեկ էլ կարդացեք 27-ը, ու 7-ի ու 27-ի մեջ տեսեք ինչ խոչընդոտ ևս կար։ Այսինքն խնդիր կար սեռի հետ կապված, տղամարդ և կին։ Ուշարություն դարձնում եք 27 համարում աշակերտները ինչ էին իրանց մտքի մեջ մտածում։ Մեկը թող կարդա, 27-ը։ Կարդացեք։ Ուշարություն դարձնում եք։ Այսինքն այն, որ սամարացի արդեն հասկանում էին, բայց երկրորդ բանը, որ աշակերտը իրանց մտքի մեջ ունեին, ինչ հա, Հիսուս կնոջ հետ է խոսում, դու ինչ գործ ունես, ռաբի ուսուցիչ մեկը կնոջ հետ ես խոսում, ասեմ, որ 5 տականի ժամանակներում ու ընդհանրապես երկար ժամանակ տարիների շրջանակում կնոջ դերը կամ կինը հասարակության մեջ միշտ այդ ցածր դերն է ունեցել, չգիտեմ, հիմա ցածր դեր վսյոթեքի ունեցել է հիմա որոշակի, բայց այն ու ամենայնիվ սա մենակ հրյաների հետ կապված չի, հռոմեացիների հետ նույնպես ես ամեն ինչը կապված էր, որ չգիտեմ, եթե օրինակի համար կինը ինքը իրանով ինքը իր կյանքը չէր կարա պահեր, կամ պետք է հայրը իրան պահեր ընտանիքի մեջ, կամ երբ որ ամուսնացած էր, ամուսինը պետք է հոգ տաներ կնոջ համար։ Դրա համար, երբ որ ուշադրություն դարձնեք ընդհանրապես նոր կտականում, երբ որ խոսքը գնում է որբերին և այրիներին, ընդ առանձին զգուշացնում, որ հոգ տարեք առանձնահատուկ իրանց համար, և սա է Աստված պաշտությունը, ինչի, որովհետև այդ խումբը խոցելի խումբն էր, երեխաները և կանայք, որովհետև իրանք իրանցով առանձին, որ այլևս օգնական չունեն, հայր չունի, ամուսին չունի, իրանք իրանցով որևիցե կերպով իրանց կյանքը չեն կարա պահեն։ Այդ կարգի էր, դա էր այն ստանդարտը կամ այն կերպը, ինչպես որ սովորել էին։ Հիմա այդ խնդիրը ունենք մենք, թե չունենք, ասեմ, գուցե Երևանում այդ խնդիրը այդքան չի արտահայտված, բայց նույնիսկ Հայաստանում ես տեսնում եմ այս ծայրահեղությունը, որ մինչև հիմա, նույնիսկ մինչև հիմա հիշում եմ, Մեղրաձորում, երբ որ ծառայություն էինք անում, այդ ընտանիքից միացած պստիկ երեխա ունեին, էլի տղա երեխա էր, երկու մեծ աղջիկ էին, երրորդը փոքրը տղա էր, դե հասկանում եք, գյուղ, երկու աղջիկ ու մի տղա, ամենափոքր տղան, հասկանալի է, որ այդքան երկար սպասված է ու բոլորի կողմից լկսված է լինելու։ Երբ որ այդ փոքր երեխան մորը անունով էր դիմում,
պատանի տարիքում մազերս բիզբիզ էր կայնում, էլի ասում, արա ոնց որ ով ես դու, որ այդ ձև ես խոսում մորդ հետ, այսինքն այդ վերաբերմունքը, այդ հասկացողությունն ունես։ Ու այս ամեն ինչը ես մինչև հիմա որոշ առումով նկատում եմ, բայց հիմա ուրիշ բան ասեմ, ես հիմա նկատում եմ ծայրահեղություն, ծայրահեղություն դեպի ֆեմինիզմ հասկացողությունը, որ այն աստիճանը հիմա այդ խնդիրը կարծես առաջ են բերել, որ հիմա ուզում են նաև դրանից առաջ անցնեն, ասեն մենք ամեն ինչով հավասար ենք, էսկոմ ենքոմ, բայց այդ հավասարությունը ոչ թե խոսքը գնում է փրկության առումով, որտեվ Գաղատացիս նամակի մեջ շատ հստակ կարդում ենք երրորդ գլխում, որ Քրիստոսի մեջ այլևս չկա արու և էկ, չկա հրեա և հույն, ազատ և ստրուկ, ոչ թե այն առումով, որ գոյություն չունի օրինակի համար տղամարդ և կին, սրա մասին չի ասում, չի ասում, որ ընդհանրապես գոյություն չունի հրեա և այլ, այլ ասում է, որ փրկությունը, Քրիստոսը աչառություն չի դնում, դիմացինը կին է, թե տղամարդ է, բայց արդյոք դերերի տարբերություն չկա, արդյոք կանչվածության տարբերություն չկա, միանշանակ կա, դաժը մեր ֆիզիոլոգիականը այդ ամենի չի մասին ինչ անում, խոսում է, հենց այնպես չէ, որ Տերը տղամարդուն որոշ առումով ավելի ամրակազմ է ստեղծել, դաժը ոսկորները տարբերություն կա, կանանց ոսկորները ավելի նուրբ են, հասկանում եք, իսկ հիմա ինչ է քարոզում, որ չէ ամեն հարցում պետք է հավասար լինենք, նույն ենք, ես ենք, այսինքն մի ծայրահեղությունից, որ չի համարվում կինը որպես մարդ հավասար, հիմա ասում ենք մի ունիշ ծայրահեղություն, որ ասում ենք, որ չէ, այն ստանդարտները, այն ամեն ինչ որ Աստծո կողմից դրված է, այդ ամեն ինչը հեչ, հիմա մենք պետք է գնանք, չգիտեմ, ֆիլմեր նայում եք, չեք նայում կամ հետևում եք, ես ժամանակ առ ժամանակ նայում եմ ես ընթացքը, թե ժամանակակից աշխարհում ինչ ֆիլմեր են նկարահանվում, նայեք ես վերջի երկու տարվա ֆիլմերը, ընդհանրապես, չեմ ասում, կարիքը չկա նայելու, բայց ընդհանուր, նույնիսկ վերնագրերը նայեք, նկարները կնայեք, կնկատեք երկու բան, որ այսօր քարոզվում է, առաջինը, ինչ եք կարծում, որն է, մի քանի տարերի բանա, ԼԳԲՏ ու այդ համայնքնա, այսինքն հիմա ամեն հերոսների մասին ֆիլմերում, բաներում պարտադիր նման մի դրվակ, նման մի իրավիճակ 100% եմ ասում պետք է լինի, ինչքան որակով նույնիսկ իմաստով ֆիլմ լինի, պարտադիր դա մտցնելու են, դա արդեն պարտադիր պայմանա, բոլոր թազա ֆիլմերը, հոլիվուդյան նկարահանված ֆիլմերի, նո բոլորը չասեմ լավ, 90%-ը, 100%-ով ասում եմ, այդ խնդրի առաջ տեսնելու եք, այդ հարցը նկատելու եք, որ ցույց են տալու ու սա սովորեցնում են, տղա-տղա միասին նորմալ է, որ ապրեն, կին-կին նորմալ է, որ ապրեն, այսինքն այս հասկացողությունը սովորեցնում են, սա մեկ, երկրորդ բան ինչ որ նկատելու եք, սա կին հերոսների առաջ գալն է, վերջի ֆիլմերը նայեք տեսեք, կին կանայք, որոնք որ ծեծում են տղամարդկանց, հաղթում են ամբողջ աշխարը ու ամբողջ ընթացքը լրիվ դրա մասին է գնում, ուզեք թե չուզեք այդ բանը տեսնելու եք, այսինքն տարբերություն նայեք 2-3 տարի առաջվա ֆիլմերի պոստերը, ուղղակի նայեք նկարները ու տեսեք թարմ նկարները, բոլորը անխտիր առաջի պլանում կիննա դրված, ինչի որովհետև այս գաղափարն են փորձում նորից դեպի ծայրահեղություն տանել, ինչ վերաբերվում է մեզ կոնկրետ ծառայության հետ կապված, ընդհանրապես, արդյոք, չգիտեմ, տղամարդիկ պետք է քարոզեն կամ ավետարանը փոխանցեն կանանց, այո պետք է, նույնպես եւ հակառակը, ստեղ ուղղակի պետք է զգուշավոր լինենք, որտեվ սատանան քնած չի ու այս միշտ խնդիրը կա, դրա համար լավ է, որ այո կանայք քարոզեն ավետարանեն կանանց, հնարավորություն դեպքում ավետարանը պետք է քարոզենք բոլորին, ստեղ այդ հարցում խոչընդոտ կամ խնդիր չկա, եւ նույնպես եւ տղամարդիկ, բայց ստեղ միշտ այդ վտանգը կա, որ զգուշավորություն պետք է ցուցաբերենք, որպեսզի ոչ ավելորդ խոսակցությունների տեղի տա, եւ ոչ էլ չգիտեմ, անուշադրության մատնենք, այսինքն ծայրահեղությունից ծայրահեղություն չընկնենք, ուղղակի պետք է զգուշավոր լինենք, եւ Տերը կանչում է ավետարանը քարոզելու բոլորին, նկատել եք ընդհանրապես, թե հիմիկվա ժամանակ, թե նույնիսկ այն ժամանակ Հիսուսին ավելի շատ հետևում էին կանայք, ոչ թե տղամարդիկ, Խաչի մոտ կանայք էին, որ մնացել էին, Հովանեսը ստիպված էր, որտեվ Հիսուսի մորը չէր կարա թողներ,
Առաջի լուրը, ովքեր որ ստացան փրկության հարության լուրը, նորից կանայք էին։ Ու պատմության մեջ շատ հստակ տեսնում ենք, որ այսօր էլ, երբ որ նայեմ տոկոսային հարաբերությամբ, մենք տղամարդիկ ավելի քիչ ենք տոկոսով, քան թե դուք։ Եվ այո, Տերը օգտագործում է ձեզ, քույրեր ջան։ Եվ այո, այս առումով շատ դեպքերում հիմա մարդիկ էլ կան, որ կարան վկայեն ու ասեն, որ հա, կինը քարոզել, կինն ավետարանը իրանց փոխանցել ու իրանք փրկվել են, դարձել են եկել։ Երեկ Կարենի հետ էի խոսում ու Կարենը ինքը ասաց մեր հարևանուին, մի հատ տատի ունենք, ինքն է մեր ընտանիքին ավետարանը քարոզել։ Երբ որ խոսքը գնում է մի սովորեցրեք եկեղեցում կամ բան, նորից մի ուրիշ ծայրահեղություն կա, դե որ ասում են, այստեղ խոսքը, երբ որ որևիցե մեկը բեմից քարոզում է, այն որոշակի առաջնորդության էլեմենտներ է իր մեջ պարունակում։ Եվ այս հարցում ասում է, որ մենք պետք է ինչ անենք, կինը պետք է լուր մնա, այսինքն չպիտի այդ առաջնորդության դերը իր վրա վերցնի, բայց ավետարանելու առումով Աստծո խոսքը կանչում է, որ պետք է գնան ու բոլորը ավետարանեն։ Եկեք ընդմիջում անենք 5-10 րոպե ընդմիջում կանենք ու կշարունակենք։ Ուրեմն առաջի խոչընդոտը խոսեցինք ազգության հետ կապված էր, երկրորդը կապված էր սեռի հետ կապված։ Ու նորից գուցե եւ երկրորդը այդքան էլ խոչընդոտ չի, բայց այնուամենայնիվ ուզում եմ, որ այս առումով ուշադիր լինենք։ Շատ լավ, 10 րոպե ընդմիջում, դրանից հետո շարունակում ենք։